Պարուշ Սևակի ուզում եմ բանաստեղծություն ու կիասեմ, կարծեմ բոլորի ցանկությունները կլինի։ Ես ուզում եմ, որ պարապը լցվի լացով, բայց ոչ թե մոր, այլ մանուկի։ Ես ուզում եմ, որ կարապը ոչ թե մեռնի, որ կարապը ապրի երկով։ Ես ուզում եմ, որ կարապը տեղա արտի, ոչ թե իզուր ծովի վրա։ Ես ուզում եմ, որ կարապը քարայծ պահի, ոչ թե օցեր ու մողեսներ, ու թե մահը անխուսափ է, թող նա տանի ոչ հերոսին, այլ մարդուկին, թե կռիվ անխուսափ է, թող չկռվեն երկու երկիր, այլ մարդուկին, թե արդուկել նախուսափ է ահաշորը, սիրտ մի հանձնիր տակ արդուկին, թաղել է պետք, պարավ մորը որդին թաղի, ոչ թե մայրը ջահել որդուն, եթե երկել այնպես երկել, որ մտքի մեջ չմտածեն, հոգի հանեց, եթե հարգել այնպես հարգել, որ կծնանքի չվերացվի, ու թե պարկել այնպես պարկել, որ խափանվի տանկի ճամփան, ոչ թե հրշեջ մեքենայի, մի անգամ է թողեք ուզեմ, ես ուզում եմ ինչպես մարդու նախահայրը, իր օթևան քարանձավից չար նախանձի կերպարանքով հին գազաններ, առանց ցավի մարդու սիրտը թողած գնա։ Ես ուզում եմ, եթե գերվել ոչ թշնամուտ, այլ խելքահան աղջիկներից, եթե ներվել, ապա երբեք չթթվելով, եթե զիջել, էլ չվիճել, էլ չկռվել, եթե սիրվել, միայն մեկից և մեկ անգամ։ Ես ուզում եմ ձեր կարծիքով անհնարը, թող այդ դեպքում կանայք ծնեն առանց ցավի, երկրները պատերազմեն սակայն առանց այրում ծովի, հրդենքները առանց հրի թող ճարակեն, մարդիկ իրար առողջությամբ թող վարակեն, թե բարակել է հարկավոր, թող բարակի մեջքը կանանց, թե տարակել է հարկավոր, թող նա մնա մեզ անճանաչ, պատարակել է հարկավոր, համերգային մեծ բեմերից պատարակվի, ոչ թե երգով դագաղ փակվի, կոտորակվել է հարկավոր, սովորական տետրակտերում կոտորակվի, ոչ թե մարդկանց սիրտը ծակվի, ինչ, տրակվել է հարկավոր, թող տրակի մանկան փուչիկ խաղալիկը, այն էլ եթե անվորակ է, ոչ թե արդար ու մեղավոր մեր մարդկային մոլորակը։ Ես ուզում եմ, այն եմ ուզում, ինչ ամենքդ։ Շնորհակալ եմ։